Լավ, один момент։ Ուրեմն, հարգելի բնակչություն, ազգ, ժողովուրդ, հա։ Էս լրատվական կոչվածները, որ այսօր սենց կան, այսենց հերթականությամբ նայում եք։ Սաղին համակիր կողք, ով ասես մտա։ Ուրեմն բոլորը աշխատում են ցուցումներով։ Խոսում են, ինտերվյու վերցնում են այն անձանցից, այն երևույթներից, ովքեր արդեն իսկ նախօրոք պատվիրված, հրահրված, պայմանավորվածություն ունեն։ Մնացած որևիցե անկախ մարդ, որը գալիս է որևիցե հարցազրույց վերցնելու կամ հարցազրույց տալու, կամ իրականությունը ի հայտ բերելու, բացահայտելու, կա պարզապես չկա։ Ահա։ Հիմա նկարվենք։ Մի րոպե։ Ահա, նկարվում ենք։ Ահա, մի հատ ընկերը եկավ մոտիկ։ Արեք, չեք ուզում ինտերվյու վերցնեք։ Մի րոպե։ 2 րոպե։ Հա։ Լավ։ Պետք է գնահատել մեծագույնս։ Հա, ինչ լավ է։ Լսում ենք, լավ։ Կարող է գաս պահես մի հատ հեռախոսը։ Ես նկարեմ, եթե կարող։ Короче, պահի, չկա, այ քեզ բան։ Լսում ենք ձեզ։ Ինչպես է գնահատում Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման ուղղությամբ իշխանությունների ջանքերը։ Մենք իշխանություն չունենք նախ։ Հետո Հայաստանը ճանաչել է Հայոց ցեղասպանությունը, պաշտոնապես չի ճանաչել։ Ինչ պահանջատիրության մասին է խոսքը։ Պահանջատիրությունները ես եմ մտցրել 2009 թվականից պաշտոնապես, որի բոլոր իրավական փաստաթղթերը առկա են։ Երկրորդը, եթե դու պաշտոնապես ցեղասպանությունը չես ճանաչում, պետություն կոչված, ապա ինչի մասին է խոսքը, ինչ պահանջների մասին է խոսքը։ Կարող եք ասել։ Հարց եմ տալիս, կարող եք ասել։ Բացի դա, Հայաստանը պետություն է։ Հա։ Հայաստանը պետություն չի։ Հայաստանը պետություն չի, իր կարգավիճակով, իր իրավասուբյեկտությամբ չունի որևիցե իրավասուբյեկտություն, լիազորություն, իրավասություն։ Ոնց կարող է պատահել, գալիս են լացում թողնում գնում են, կամ ձևական ֆորմատի մեջ ծաղիկ դնում են, դրանով հարց է լուծվում։ Պահանջատիրությունները ներկայացված է, ինչի տեղ չեն կանում։ Ով պետք է տեղ կանի։ Բա ողջարա հոտ չի այնտեղ նստած ազգային ախոռում, հա, պարլամենտ կոչվածում, հա, նախագահ կոչվածականում, վարչապետականում եւ այլն եւ այլն։ Ինչով են գալիս են, ինչ անեն։ Կամ այնտեղ որ նստում են, ինչ են անում։ Հա։ Չգիտեք։ Բա իմացեք, բա դե հարցերը դրեք, որ մարդիկ հասկանան խնդիրը ինչումն է։ Գալիս են սենց նկարվում, գնում են, ինտերվյու եք վերցնում երեխեքից, ծերերից կամ անգիտակից մարդկանցից վերցնում եք։ Մենք այսպես հիշում ենք, ինչ ես հիշում, կամ որ հիշեցիր դրանից հետո ինչ։ Որ դու դրան տեր չես կանգնում, քանի կոպեկ արժի քո գալը, ծաղիկ դնելը, հեռանալը։ Հա։ Եթե դու ինքդ չես ընդունում, պաշտոնապես չես ճանաչել, քո գալը ստեղ ինչ նպատակ ունի։ Նկարվելու, ցուցադրելու, մինչև Եղեռնի հուշարձանը մտնելը։ Հուշատախտակ կա, ճիշտ է։ Հուշատախտակի վրա դրոշմված են պետությունների դրոշները, ճիշտ է, որոնք ընդունել են ցեղասպանության փաստը, ճիշտ է։ Հայաստանի դրոշ ինչի չկա։ Հա։ Բայց չէ, բա հարցեր են, կոնկրետ հարցեր են, որի պատասխանները դուք էլ պիտի մտահոգված լինեք ու այդ հարցադրումները դնեք։ Հայաստան պետության դրոշը ինչի չկա։ Որովհետև Հայաստանը պաշտոնապես չի ճանաչել։ 1978 թվականի Գերագույն խորհուրդը որոշում կայացրեց ցեղասպանությունը ոչ թե ընդունելու մասին, ճանաչելու մասին, այլ դատապարտելու մասին, այսինքն դա իր հետ կապ չունի, որը օրենքի ուժ չի ստացել եւ առ օրս որևիցե իրական իրավական ակտ չկա, որովհետեւ 1991 թվականից Հայաստան պետությունը չի անկախացել, ԽՍՀՄ համակարգից դուրս չի եկել եւ որևիցե պրեմզդачնի ակտեր չկա դուրս գալու, ընդունելու, հանձնելու։ Որ դու մի բան չես ընդունել, ոնց կարող է պատահի դրա համար պատասխանատու լինես, հա։ Կամ Հայաստան կոչվածի որ համակարգն է համարվում պետության, պետական է։ Հարց եմ տալիս։ Դեմիլիտացիա, դեմարկացիա ինչի համար է արվում։ Այն նրա համար, որ անգիտակից մարդուն ցուցադրեն, որ գիտեք ինչ կա։ Տեսեք, սահմաններն ենք ամրագրում, հաստատում, ճանաչում, ճիշտ է։ Բա որ ճանաչված չի, դու ոնց ես ասում ես պետության ղեկավար է։ Բա 91 թվականից դրանք փաստացի ճրտոյի դուքյանի ոնց որ ասած երևույթներն էին, դրանք ինչ էին անում ստեղ։ Կամ մինչև սա ինչ է անում։ Եթե դու քո տարածքները չունես, քո սահմանները չունես, ինչ պետության մասին է խոսքը։ Հասարակ տրամաբանական հարցեր են տալիս։ Փաստերով ամրագրված։ Ինչի՞ չէ, բաց տվեք, լսում եմ։ Հա։ Հարց եք տվել։ Սիմոնյան Ռոբերտ։ Նախագահի պաշտոնակատար, օրինական դատարանով ճանաչված 13 թվականին։ Նաև Քաշաթաղ կազմակերպության նախագահ, նաև ազգի դատ հայորդիների, հայորդիների կազմակերպության ղեկավար։ Հիմա այդ հարցերը, որ պետք է հուզի մարդկան, մարդիկ հասկանան ինչ են գալիս, գան նկարվելու համար, թե ինչի համար։ Այս խնդիրները պիտի բարձրացնես, որ այս հարցերին լուծում տան։ Ճիշտ է թե ոչ։ Բա մտել է դատարան, ինչի տեր չեք կանգնում, ինչի չեք գալիս լուսաբանում։ Ձեր անունը ինչպես է։ Հանի։ Հանի ջան, եթե դու դա չես լուսաբանում, չես ներկայացնում, այդ խնդրով պահանջը չես դնում, չես գիտակցում, գալու գնալու նպատակը ո՞րն է, եթե դու դա չես ընդունում, չես ճանաչում, դե գալիս են ինչի համար։ Այդ նկարահանումները ինչի համար է։ Բա տեսնում եք ինչ ծանր հարցեր են, չէ՞։ Այ իրականությունը սա է։ Այդ իրականությանը պիտի լուսաբանեք, լուսաբանեք, որ մարդիկ հասկանան։ Ոչ թե գան պարզապես ծաղիկ դնեն գնան։ Մի ցույց տվեք։ Հասկացանք իրար։ Դե հիմա էլի հարցեր կան, խնդրեմ, բոլոր հարցերիդ պատասխան։ Ձեզ շատ շնորհակալ եմ։ Ձեզան ձեզ շնորհակալ։